Երևանի ավագանու ընտրություններում հաղթելու համար Հանրապետական կուսակցությունն այս անգամ չի հենվի ընտրակաշառքի վրա։ Մրցակից ուժերը՝ Ելք դաշինքն ու Երկիր Ծիրանին, արդեն իսկ իշխանական ուժից հետ են մնում ռեսուրսներով, ազդեցիկությամբ։ Քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանն անհիմն համարեց պնդումները, թե Նիկոլ Փաշինյանն իշխանության մարդն է։ Վերջի 10 տարվա մեջ Նիկոլ Փաշինյանը 2007 թիվ ա անցել, փախած ա եղել, նստել ա, երբևիցե գավաթ չի բարձրացրել իշխանության հետ, առավել եւս նախագահի հետ, մեդալ չի ստացել, չի տվել, նվեր չի ստացել, չի տվել, երբևիցե չի քվեարկել իշխանական կամ կառավարության ներկայացրած բաներին ազգային ժողովում։ Նիկոլ Փաշինյանը պրոեկտ ա, իսկ Բարգավաճ Հայաստանը, որը ծայրից ծայր, վերջի գոնե Օլիմպիադայում իրար հետ փաթաթվելով, Նոր տարուն իրար հետ խմելով, բանով, նա ընդդիմություն ա։ Դե հիմա ստեղի ռացիոնալ հատիկը ո՞րն ա, ինձ բացատրեք։